Բարև այր ջան, դուք գտնվում եք Անգրիակ YouTube-յան ալիքում։ Այսօր էս իմ գազանով զապիս պետքա պրավի քննություն վերցնեմ, տենամ էս մարդը вообще ունակ ա վաղը չէ մյուս օրը պրավի քննություն հանձնելու, թե չէ։ Տենանք ինչքան կարա вообще, ասում ա պատրաստ եմ, պատրաստ եմ, տենանք ինչքանով ա պատրաստ էս մարդը։ Всё, հիմա կանչում ենք մեր հյուրին, չնայած քեզնից ինչ հյուր, արի։ Հանգիստ եք այնած է։ Դե ախպերս նորից как всегда մենք էս պաչիկով բարևել եմ, մեր մոտ ադաթ ա դառը։ Ինչ կա։ Գլուխ էրգովում, ես եմ զապն եմ, հեսա բռնես մի հատ քշեմ տենաս ոնց եմ вообще վաղը չէ մյուս օրը պրավա ստանալու։ Տենանք հələ ոնց ես կարանալու քշես։ Ժողովուրդ, ես հենց հիմա կարամ վստահ ասեմ, որ ես լուբոյ տեղ կարամ ավտոն հեշտ ու հանգիստ քշեմ, որովհետև այ քեզի բան, որ սա уже սա պրավես է թվում վեկալ եմ, ես այ տիպի են, նայ սովորողներ են, իսկ ես հեսա պրավես է թվում վեկալ եմ։ Տենանք, տենանք։ В общем, кстати, ժողովուրդ, կոմենտներում շատ էի գրում ավտոն հակի ավտոն քշի բանման, ես էլ հորս այ հակի ավտոն ահավոր շատ եմ սիրում, ու ոնց որ այսօր իմ ամենասիրած ավտոն եմ քշում F10-ը։ Սիրտս։ Արա վերջը, էս իմ ավտոն ես համբալին եմ ծախելու, ես գիտեմ։ Всё, նստի։ Ախպեր, մի վայրկյան, ժողովուրդ, ես քանի որ քննություն, սենց ասած, արդեն 3 անգամ գնացած մարդ եմ, դու այսինքն չէ, 2 անգամ, երրորդս եմ ընթանում, լես բայ։ Ուրեմն եկեք, քանի որ մինչև ավտոն նստելը մենք պետքա ստուգումներ անենք, մեծ եկեք կողով այնքան է ֆռանք, արի, արի։ Օգիր, ես բալանին որ տալիս էի խապսեր, ախ։ Հա, ես բայց տես շկերա այդ խապսը։ Պետքա անպայման ուրեմն ժողովուրդ ջան, ֆռանք, ես ինչ գիտեմ, ասեմ, հակտա թո ինձ սենց ասած ասի, ճիշտ է թե չէ։ Հարց է ախպեր։ Ճիշտ ես անում, լավ, այ ֆռա։ Որ ասեք, որ այսօր հորս սիրունը հագնվ է։ Որ ընկեր, դու սենց գնաս, բայց համե ջանը, հայր, հորս արև, ջանը այս սենց է։ Հա, լավ, դե էլ մի սկսի, լավ։ Այ բագաժնիկը բացելու ես։ Չէ։ Կարող է մեջը մարդ եմ կապեկցե։ Չէ, ախպեր, ինչ մարդ։ Դե նայ։ Ախպեր, լավ, մի խոսքով, նայեք, ժողովուրդ ջան, կողը ֆռում եք ավտոյին, նայում եք, բագաժնիկը հանկարծ բաց չլինի, յուղ չթափին, դե տակից բան։ Բայց չորտան պարկես տակը։ Չէ, պետք չի։ Դուռ բաց չլինի, լուսամուտ բաց չլինի, բան, ման, մի խոսքով եկաք, բայց սենց չեք գալի նստում։ Սենց չգաք, այս սենց նստեք ջոգիր, պետք է այն կողմ ֆռակ գաք նստեք, բայց հաշվեք ֆռացել եմ։ В общем, Բայց օքեյ։ տակը նայիր, հա։ Հա, բացում ես սենց ձախ ձեռքով բացում ես, այս հավայ բաներ եմ ասում, հորս այև թե տեն շիշտ կա, էլի, սենց ոտը դրեցիր, որ այս ինչ անհարմար ես եղոն նստում, ձախով փագեցիր ու արի նստի։ Փորդ կպնում ա ռուլին։ Չէ։ Ուրեմն լավ ա։ Որ այս գազ էի տալի уже միամիտ։ Всё, ախպեր։ Ու եկեք ներսը գնանք, ստուգումները անենք ու արդեն փորձենք քշենք։ Մի հատ ինստրուկտորին ասում եք բարև ձեզ։ Որովհետև դա չէ բարևի համար ժողովուրդ ջան, կամ մտածեն անշնորհք եք ու տենց ձեզ կտրեն։ Մի խոսքով լավ։ Մի հատ նախ հարմարվում եք, ախպեր ջան, ամենաառաջի բանը ինչ եք անում, ձեր նստատեղն եք դզում։ Էսի լավ ա։ Գլխատեղը անպայման մի հատ ստուգում եք, սենց ձեռով եք անում, տենեք տեղն ա թե տեղը չի, բա որ ասի ախպեր ջան։ Օրինակ, ֆռա ասի, բա դու ախպեր, օրինակ, դու տեսել ես թե հետևը գլխարկ բան ունես թե չէ։ Նստես տենա սիձելիկ չկա։ Հա, նստես սիձելնիկ չկա։ Կարա ֆռա ասի, բա դու գիտես որ սիձելնիկ կա թե չէ։ Օրինակ, մի խոսքով, հեռախոսը սենց ինստրուկտորին խնդրում ենք պահի, մերսի շատ, որ մեզ ոչ մի բան չխանգարի, հետո անպայման ժողովուրդ ջան, նայեք ինչ ենք անում։ Հետո ռեմենն ենք գցում, խնդրում ենք, որ մեր, սենց ասած, ովքեր մեր կողքն են, իրանք էլ ռեմենը գցեն, դա արդեն իրանց որոշումն է կգցեն թե չէ, մի խոսքով, բայց դա պարտադիր կանոն է, որ խնդրենք։ Հետո ինչ ենք անում, ախպեր, քանի որ արդեն խնդրեցինք, որ իրանք ամրակապվեն, փոշնեղ ես մաքրում, վրես, արա, այս ինչ ես անում։ Թոզ էր նստել։ Ինստրուկտորը սենց չխոսանք, բայց եթե ինստրուկտորը ձեր փոշիները ուզենա մաքրի, սենց մեծ ծիլեք նաֆիգ արեք։ Բայց հիշի, որ ինստրուկտորը ուժեղ է քեզ։ Հա, բայց հիշենք, որ ինստրուկտորը ինձնից ուժեղ է։ Так, ժողովուրդ ջան, հետո ինչ ենք անում։ Նախ նայում ենք հայլիները։ Կողային հայլիները անպայման պետք է լինի, սենց ասած, настройка արած, որովհետև եթե դրանք настройка արած չեղավ, ախպեր ջան, դու ընկնում ես կրակի մեջ, դու ոչ պարկովկա կարաս անես, ոչ է։ Եթե իհարկե նոր սովորող ես, խոսքը ես մարդու մասին չի, ինքը առանց հայլի է կարանի։ Так, մի հատ եկեք հասկանանք ոնց ենք անում։ Հա, էսի էս մեկն է, դե էս մեկը ձախինը կարակ շատ ուշադրություն չդարձրեք, որովհետև ձախինը զուտ նայում ես քո հետևից եկող ավտոների համար, նայում եք ավելի շատ աջինը։ Աջինը ես արդեն գիտեմ, էլի քո գաբարիտները ավտոյի, պիտի նենց անես, այս սենց լինի մոտավորապես։ Հիմա հակ ասում է, «Էս ինչ ես անում»։ Էդ հակս ինչ Արա քեզնից հետո ես ոնց պետք է դզեմ սաղ։ Սաղ փչացրել է։ Սիձելնիկս ավիրեց։ Հայլիները ավիրեց։ Հիշողության բան ունես, օй երվայթը։ Ունես այդ այս ավտոն ունի հիշողության բան։ Հիշում եմ ես։ Հա, դու ես հիշում ոչ թե ավտո։ Օքեյ, լավ, հետո ինչ ենք անում, հակ ջան, ախպեր ջան։ Հայլիները դզեցինք, մի հատ այս հայլին ենք պարտադիր դզում։ Այդ հայլուց կորչում ես։ Այս հայլին կընկնել, մոռացել եմ։ Բայց մի խոսքով ունենց եք անում, որ երևա։ Դրանից հետո տալիս ենք ավտոին հոսանք, այս դեպքում դե մեր մոտ սենց բան է, ախպեր ջան, սեղմես, պրոստը ինքը չէ լավ։ Կդրվար։ Չեմ կդրվե։ Է սխմաս բայ, ախպեր։ Բա որ խոդինք մի։ Կդրվար։ Խեմ կդրվե։ Պետք է ոտքը դնես տորմուզին, նոր խոտ տաս այդ անտերը։ Հա, լավ։ Հա դե քո ավտոն ուրիշ ձև է։ Մի որ Սաղ ավտոները, լուբոյ ավտո խոտ տալուց ոտը դիր տորմուզին, ռուշտոն իջացրու, Այդքանը գիտենք, ախպեր, ես մեղք չունեմ, որ ես քո ավտոն տարօրինակ ավտո, լավ, մի խոսքով։ Տարօրինակ չի, դու ես տարօրինակ։ Տարօրինակը դու ես, մի խոսքով ստուգում ենք, ժողովուրդ ջան, մարգատները անպայման։ Ահա, ամեն ինչ աշխատում է, անջտվի արա։ Անջտվի, մերսի։ Так, հետո ստուգում ենք Կարող ֆարերը։ մենակ աջ մարգատն էր աշխատում։ Դապես ստուգում եմ, ասենք աչը չէր աշխատում, ստուգում Մենակ ենք աջ սա։ միացրիր։ Ձախն էլ եմ միացրել, կադրը կա, ֆիքսեք, ֆիքսեք Չես ինձ միացրել։ խաբում։ Վախ, հորս արա, Այ հիմա տեսա։ միացրիր։ Հորս էլ միացրել եմ, վախ, տարա, ախպեր ջան, պարոն ինստրուկտոր ջան, միացրել եմ, ֆարերն էլ եմ ստուգել։ Հիմա ստուգում ենք ջրային խոզանակները, դա էլ է պարտադիր Գոնե մի կանոն։ քիչ երկար պահի, սա թոզ է։ Արես ինչ վատ ինստրուկտոր է երթումը։ Ճորտ Հետո։ խուրթալու։ Так, դրանից հետո, Ժորժ ջան, ստուգում ենք ավարիոնիները, ավարիոնիները աշխատում է, ախպեր ջան, դրանից հետո ստուգում ենք պարկ բանը, մի հատ գցում ենք, այս դեպքում պարկովկա է մեր մոտ արած, գցում ենք մի հատ նեյտրալ, քո մոտ տենց է, քո ավտոն։ Չէ, դու կարաս Մի հատ բացատրի։ ոտը տորմոզին է, Ոտս հիմա մի հատ տորմոզին։ ռուշնոն իջցնես։ Այս դեպքում սենց։ Ապրես։ Ահա, թուլացա։ Խի թողիր ոտը տորմոզից, Թուլացա, որ ուզում ընկնենք եմ առօտի հասկան։ վրա։ Ախպերս, թող ես իմացա ձևով քշեմ, էլի։ Թարամում են արա։ Կդրում եմ հեսա քեզ, ախպեր։ Չես կդրում, ընկեր ջան։ Մի հատ ղեկի խաղանքն ենք ստուգում, տենանք ղեկի խաղանքը տոշնա թե չէ։ Հետո գցում ենք, այս ոնց է քոնը, էսի ես Կնոպկով, չգիտեմ, էսի։ ախպեր։ Սենց։ Հա։ Սենց ենք անում։ Այո։ Всё։ Դրանից հետո ժողովուրդ ջան, պարտադիր։ Այդ ինչ արեր։ Հեչ։ Հա, դրանից հետո պարտադիր արդեն մարգատը միացնում ենք ու դանդաղ ոտը տորմոզից հանում ենք ու գնում ենք ջանդամի գյորը։ Ես ինա դու եմ արա, ես լիշտը։ Հա մե հակի ավտոն մի քիչ չուսվից լինի, հա, բայց հակի իմ ասում է չընկնես զոր։ Արի լավ, արի սենց ֆրցնենք ընկեր, մի քիչ ուրիշ տեղ ելնենք, էլի։ Հա, բայց տորմոզի վրա ֆլ ինձ կասես, հա։ Հա։ Okay։ Ասեմ։ Կարաս այնց քշես են կաչաղը կթռնին դեից։ Կարամ, բայց չեմ անի։ Լավ, մի խոսքով։ Հիմա եթե ուզում ենք մեկ ստե պարկովկա։ Հրեմ այդ պարկով կարաս ստե տնամ։ Okay, ախպեր ջան, արի ընտրենք տեղը։ Տեղը? Ուզում եմ ստե ընտրեմ։ Ստե։ Ստե, հենց ստե։ Okay։ Давай։ Ու այսենց այդում ենք են դեպի Mercedes-ի վրա։ Ինչքան ուժ ունի։ Հիմա սենց մի հատ էլ առաջ պետք է տաս, որ դզվե այդ քո ասած տեղը կանգնես թե չէ։ Չէ։ Տենանք։ Իմ արև թե դու կարաս էլ ես ավտոն դզես։ Ընկեր ջան, էլ մի հատ հանգստացի։ Նորմալ է կայնել ենք ամփերի։ Ժորժ ասես խոսում է, Լավ է։ Սպասի։ Լավ է։ Բայց ոնց է լավ, պարոն ինստրուկտոր։ Ախպեր, հետո առաջը բան չեմ ասում, հետո առաջ չեմ ասում։ Հենց հիմա օպերատորի հետ իջնում եմ, տենանք թե դու գծի վրա ոնց ես կայնե։ Պարոն պռավա ստացող։ Բակցեմ հիմա։ Հա։ Իջնում է օպերատորը։ Հետաքրքիր է ոնց եմ կայնե։ Այն ինչ վատայել է, որ Չի ապե։ օպերատոր։ Հա դու ասիր կայնի կեսից, որ դա գիծը։ Կայնը ինչ կապ ունի, հələ տես էս մարդը էս գիծը խոսքի ոնց է կայնե ախպեր։ Էս մարդը էլ կարանալու է էս ավտոն դզի։ Բնականաբար ոչ։ Կազան Ռաշոտ Զապի կողմից։ Սա է, վրա այսօր են, արա։ Ապե խի տենց վատ պարկով կարիր։ Որովհետև ախպեր ջան, սին գծերը լավ գծեր չէր։ Հա ուզում ես գամ ուղիղ կայնեմ։ Դե կներես, մի հատ է քո համար հատուկ բերեմ գծեր քաշեմ, որ կարողանաս նորմալ կայնել։ Նորմալ։ Ախպեր ուղիղ չէ, լավ, կողի կայնի, խի։ Ուզում ես ես սխալ կայնի։ Նայ, հիմա ես քեզ քո ինստրուկտորը քեզ այդքանը չի սովորացնելու, թե դու խոսքի ոնց կայնես։ Հա։ Դրա համար հիմա իջնում ես գալի նստում ես տե, ես քեզ սովորացնում եմ ոնց ճիշտ Ստեղ։ Արի նստի ստեղ։ Okay։ Արա գալիս եմ նայեմ։ Արի։ Արա, չէ, ճիշտ է ասում, հորսով ստե վատ եմ կայնե, բայց դե մի հատ քեզի բան, եկ ավտոյի գաբարիտներն եք։ Ամեն ինչ կապ ունի, ես Նստի։ կգնամ, հորսով այստեղ կկայնեի։ Ինչ կա որ։ Մեկը հարցնի ոնց ես կայնելու։ Հա ուզում ես ես այս վարժությունը քո պես անեմ, անեմ, ախպեր։ Հա դու սենց ես անում, հա ես սենց։ Հա, լավ եմ անում։ Լավ եմ անում։ Լավ կայնար, Հա, տղա բարի։ հա։ Սպասի նայում եմ։ Ինչի նայի։ Սպասեք, ախպեր, ինքը, հա, ես ջոկա ինքը ինչ անում, ախպեր, ես ուրիշ ձև էր ռաշոտ արեմ, вообще, բայց հա, որսով ընդունում եմ։ Չէ, ընդունում եմ, որ լավ կայնեցիր, բան չասի, բայց մի հատ բան ասեմ, ախպեր։ Նախ շատ հետ չես տվեց մեկ։ Շատ հետ չեմ տա, ինը դու շատ հետ չեմ տվել, ինչի՞ է պետք շատ հետ տամ։ Ես կարամ հետ գամ խոսքից տե կայնեմ, բայց էլի նույն գծերի մեջտեղն եմ լինելու, ախպեր։ Դու եկե հելել ես գծի մեջտեղը, ախպեր։ Լավ, մի հատ էլ եմ փորձում։ Ու կայնում եմ էսի նորմալ։ Լավ։ Գնաց։ Իսկ դու ոնց ես մտածում, կարա թե չի կարա։ Եթե կարա, ուրեմն լայքերը դի։ Ռուլը կարաս դզես։ Точно է թվում։ Գնա, գնա, գնա։ Տենում եմ կյանք точно։ Լավ է։ Սենց էր թե պիտի իջնեմ։ Ահա։ Հիմա հորս արև ասեք, ախպեր, տղավարի իր արած ձևով եմ արել։ Ասա նորմալ չէր։ Հա սովորացրի։ Հորս արև շնորհակալություն եմ հայտնում, որովհետև մի նայեք, ես ինքը հորս արև գիտեք ոնց է, ինքը բան չասեց, բայց ես իր արածից ինչքան որ ինքը ճիշտ արեց, ես այտենց եկա, սիրուն կայնեցին, հենց կարաս դաժե դու նկարես, հա ճիշտ է, նես մաքսիմալ իդեալական չի, բայց գծերը չեմ տրորե, կարամ հանգիստ եմ կայնեմ։ Так что նես չէ էլի, որ ամեն պարկովկա պետք է սենց ուղիղ գիծ ունենա ու մտածի, որ խոսքի զապը պետք է գա դե պարկովկա անի։ Դրա համար պետք է սովորես, որ ամեն ինչ գծով։ Ճիշտ ես ասում։ Ժողովուրդ, մեկը գիտեք ինչ ենք մոռացել, մոռացել եմ սիգնալը տամ։ Ու մեկ էլ դե, բայց քոնը բանա, մի քիչ օրինակ ժողովուրդ ավտոն որ իմ համար տարբերություն կա, օրինակ ավտոյի ռուշնոն ինքը ուրիշ ձև է, օրինակ ես սովորում եմ ռուշնոն քաշես, իջցնես, չէ, էսի ճտտիկով է։ Սովորի Մի քիչ, հա, մի քիչ իմ համար տարօրինակ է դառնալու մանրից, էլի։ Ոչ թե չգիտեմ, այլ իմ համար տարօրինակ է, դա նորմալ է, էլի, երբ որ դու սովորես ուրիշ բանի, սովորել ես ուրիշ բանի վրա ու հիմա Արա դու ես ավտոյի վրա պետք է սովորես, է ախր։ Մեռեմ ես քեզ արա, մեռեմ այդ բռոցի արա, արա քշեմ էլի հակս, հա մի քիչ քշեմ դու էլ ասա լավ եմ քշում, թե չէ։ Գնացինք արի, ապե, դու տուզ նայում ենք, նայես ինչ ենք անում, նայ։ Հենց։ Գնաց, լոբով ճաշը, ոտը դրինք տորմուզին, ախպեր ջան, էսի իջցնում ենք, եղավ, թե պիտի վեր, հա, լավ պիտի սեղմենք, հա, թուլցավ, գսինք դե, վсё։ Հաջող ձեզ։ Արա հետևի լուսամուտ դե շատ։ Հետևի, մի համիտ հետևին է իջացնում։ Այ ջան, չէ, նայեք, իրականում ես արդեն լավ եմ քշում։ Ասա։ Տենց է թե տենց չի։ Հաշված թերությունները, հա։ Ախպեր, դե թերությունները քո ավտոյի անսովորությունն է զուտ իմ համար։ Ախպերս դնես չէ էլի, որ պետքա միշտ նույն ավտոն քշես, ախպեր։ Հա, սիգնալն էլ տվինք, որ չասեք չտվեց սիգնալը։ Պետքա դու հաշվի առնես, անես չի, տենց կարող է քննություն վերցնում են լրիվ ուրիշ մեքենայով, ինչ ես անելու, պետք է այդպես կդրվես։ Չէ, բնականաբար, չէ, ես հարցնում եմ, օրինակ, դաժե Շկոդա եմ ես քշել, ժողովուրդ, հարցնում եմ, օրինակ, Շուշեն ոնց насտրոյք անում է, նորմալ է, ես չգիտեմ։ Միտքը նույնն է, ախպեր, բոլոր ավտոներն էլ են, որ ամեն ինչն է նույն ձևը, պրոստը պետք է իմանաս ոնց, այսինքն դու պետք է ունենաս քթի ծակ։ Քթի ծակ ունեմ։ Հա։ Հա, այդ քթի ծակ։ Ռուշտոն խոսքի, էսի քաշում ես հաշվի խոսքի այդ անտերը մի հատ sense բռնակա հանիր վերև, սխում ես ներքև, հաշվի իջցնում ես, ախպեր, պարտադիր չի, մի հատ sense եկած թե եսի ինչ լինի, որ ես քաշես ճռռալ լինի կամ Դե հա, իջցես պարզ է, դե բան չաս, եթե սովորելու հետ է կապված։ Դրա համար պետք է սովորես։ Так что որ դու այն ավտոյի վրա ես սովորել պրավի քննություն տալը, որը որ մի անգամ չի ստացվե, այնց կարող եմ մտածես, ախպեր, էլի այդ նույն ավտոն է, այդ հաստենաս խոսքի դրա տեղը չգիտեմ, հա, հատ դե ուրիշ ավտո է։ բնականաբար, ճիշտ է ասում։ Так что տենց պետքա չլինի, դու լուբոյ ավտո քշելուց էլ պետք է այդ ունակությունը ունենաս, որ կարանաս նորմալ քշես ավտոն, ախպեր։ Всё։ Այ արա, ոնց եմ սիրում ես այս բայրը, այս ավտոյի։ Դες բնականաբար ստե մի քիչ Հենց սենց կայնի, հա, ախի ախպեր, էլի սխալ կայնար ոնց որ։ Չէ։ Կակրաս։ Ապե սխալ եմ կայնը, չէ։ Հա, բա։ Չէ, ինգեր։ Դե կարամ դաժե Նայեմ սենց ասեմ։ ադմիտ եմ, այդ կողմն էլ է նորմալ։ Տղա, Գծի, գծի վրա ես։ Լուրջ։ Հա։ Եղկարա, հալա մի քիչ, մի քիչ։ Խի ախպեր, պետքա вообще գծի, այսինքն դու ռաշոտ չունես։ Այ արա, վայ արա, ժողովուրդ, բայց մի հատ արի մի հատ մոտիկ բան եմ ասում էլ, ես ուզում եմ խոսանք այս թեմայով։ Ժողովուրդ ջան, ուրեմն նայեք, էդի գցի անպայման, որովհետև ոտս տորմուզից ուզում էի հանի։ Գիտեք ոնց է, ես ու Հակը մի հատ սենց ասած իստորիա ենք գծել, ու այդ իստորիայով ոնց որ այն ամենադեմի քայլերն էլ դեպի սենց ասած վարում, Հակի հետ եմ եղել։ Հիշում ես Գելիկի վիդեոն։ Ու հիմա հիշում ես, ասենք ինչեր եմ ես անում։ Вообще շատ մեծ է փոփոխությունը, բան չասի, Գելիկի օրը գլուխներս ուտում էի։ Ոնց այդ ինչ էր օրը։ Вообще ոչ միայն կուրսի չէի։ Բայց որ պրավեն ստացավ ժողովուրդ, դուրս է գալու մի հատ շատ ուժեղ ավտոյի վիդեո, էդի համ ես եմ խոստանում, համ Զապը։ Հա, Զապ։ Հա, իհարկե։ Բայց այս վիդեոյի տակ պետք է լիքը լայքեր հավաքեք։ Ժողովուրդ, ես ուզում եմ Հակի հետ փոխանցեմ այն ինֆորմացիան, որը բոլոր տղա երեխեքին պետք է, ոչ միայն տղա երեխեքին, ավտո քշելու հետ կապված, որտեղ օրինակ մեկը ես փոքրուց չեմ սովորել, ինձ չեն սովորացրել, բան, ու ոնց որ ես ուզում եմ այս վիդեոների շարքով ձեզ սովորացնեմ։ Արա, բայց ասա որ ախպերը տարա ասեց, արա արի մտ։ Չի սովորի արա, թող բացվի։ Հա տենց է էլի, պետքա պռավեն հանես, հենց քշել արդեն բան ես անում, քշել արդեն սովորում ես, ավելի ես շահագրգռվում, որ խոսքի չգիտեմ, փող հավաքես, չգիտեմ, քո համար ավտո առնես, կապիտալ ստեղծես, չգիտեմ ես։ Так что էդի տենց է։ Հիմա քո պռավի հարցը լուծում ենք, արդեն մյուս քայլը էս մարդուն ավտո առնելն ա, ախպեր։ Բան չի մնացել։ Ջոգեմ, ստե ինչ Մի քանի մետր բան ա մնացել։ Օխ, մի քանի մետր։ Հա։ Հասնես էլի։ Հա։ Ջեթա էլի կդրեմ։ В общем, մի հատ դուք բան արեք, գնահատեք վարժությունները, որը հիմա ես պետք է անեմ շատ մտածված ու շատ նորմալ, ու կարելի ասել, Հակս, դու էլ քո գնահատականը կտաս, ստացված է թե չէ։ Փորձենք։ Գնացինք դե։ Գնացինք։ Հա, օպերատորը գիտես ինչ եմ մտածում։ Ասում եմ, տենես այս վիդեոն լավ ստացվում է թե չէ։ Հա, տես, էդ ինչ ես անում։ Օրա սուսը հասել եմ խաղում։ Տղեքս, Ո՞ն ա։ տղեքս եկել են սաղ։ Ա, Ռադմիր։ Ռադմիր ԿՌՄՊ, նույն ինքը հասել օնլայնը։ Ախպերներ, հիշեցնեմ ձեզ, որ մենք խաղում ենք Ռադմիր ԿՌՄՊ 7-րդ սերվերում, եթե կուզենաք միանալ մեզ, գալիս եք 7-րդ սերվեր, գրում եք իմ հակ պրոմոկոդը ու գալիս եք մեր հետ ամեն օր թույն ժամանակ անցկացնելու, թե ստրիմներում, թե ստրիմից դուրս։ Կսպասեմ բոլորիդ։ Всё, ախպեր, հայլիները նայեցինք, հա, Հայլիները հաշվենք, էդ էլ նայել ես, դզեցի։ Ահա, ախպեր ջան։ Դրանից հետո մի հատ բան ենք ան, ոտս դնում եմ կամերան գցի օպերատորը։ Սիգնալը ստուգում ենք, ախպեր ջան, հենց հայլիները նայածա։ Всё, հիմա նայեք ինչ ենք անում, ժողովուրդ ջան, ոտը դնում ենք տորմոզին, ավտոն գցինք խոդի, ախպեր, ահա։ Մի հատ խմ թողում ես։ Հա, սեղմը թողել եմ։ Так, դրանից հետո մի հատ նայում ենք մարգատները, աջը, ձախը, в общем, կա, հետո նայում ենք ֆարերը, հետո դե ստե մի քիչ կնոպկեք Չոտկերը կարաս չմիացնես, Հա, в общем, կա։ չոտկերն էլ կա, так, ինչ ենք անում, ախպեր ջան։ Քանի որ էսի ժողովուրդ ջան, մի քիչ ուրիշ ձև է, ախպեր, ոնց որ շեշտեցի։ Հիմա սենց ենք անում, Էդի հանում ես վերև, հելնում է վերև, պետք է Всё, իջացնես։ իջնում ենք ներքև, հա, լոգիկան ճիշտ է։ Ոտը տորմոզից չես հանում։ Հա, ու Էլ գցում ենք այտենց դե։ մի բռնի։ Հա, սենց։ Հա, ու բրդի առաջ։ Էդի գցիր դե։ Հա, գցինք էր հիմա։ Ապրես։ Всё, ու գնում ենք։ Հաշվենք ռեմենը գցածա ժողովուրդ ջան։ Ապրես։ Տենց Давай։ Բան չանենք, մետ հետև ենք նայում։ Բան չկա, հանկարծ բանը չլինի, ավարյունները ճիշտ է միացնում ենք։ Շատ, շատ դրա։ Արա, էդի դու պետք է սարքես քո մոտ պրիվիշկա, ջոգում ես, ոչ թե խոսքի մտածես կանոնը, այլ չէ, դու պրոստը էդի պետք է սարքես քո մոտ պրիվիշկա, այդ սովորություն պետք է դառնա էդի քո մոտ։ Okay, լավ, գնացինք։ Հիմա ինչ ենք անում, ախպեր ջան, մի հատ ռազվարոտ ենք ստե սիրուն անում։ Մի հատ ռազվարոտ ես անում, այդպես ընդ զադնիկ այնում ես։ Okay։ Հիմա սիրուն այստեղ սենց ռազվարոտ ենք անում, բայց դա հաստատ զադնի պիտի տան, որտեվ ավտոյի գաբարիտները մեծ է, ժողովուրդ։ Դե հա, պետք է տաս։ Ես շատ լավ ученик եմ, բրատս, դու ինձ տես մի նայ։ Ինձ այդպես մի նայեք, ժողովուրդ ջան։ Ես բեսանտ խելացի տղա եմ էլի, այդ առումներով։ Ահանց, հիմա, օպ, մի քիչ բանել է, բայց ոչ։ Так, հիմա զադնիով կանգնում Հիմա ենք։ զադնիկ այնի այստեղ հենց, չէ։ Չէ, ճյուղեր, էլ ու Այստեղ, այստեղ, այդ մեկը, այստեղ, okay։ Հա։ Շուտ, շուտ արիր, շուտ արիր, շուտ արիր, ասում եմ։ Ինչ է շուտ արի։ Խեստ Դե։ ճյուղերովը կայնում։ Հա, որ ճյուղերով նա, պիտի ավելի ար, մի քիչ առաջ գնա։ Ապրես։ Լավ, okay։ Դու հաշվի առ, որ կարող է այդ երկու գծերի կողքերը ավտոյա ջոգիր, դու պետք է տեղավորվես։ Հենց գծի վրա հելար, ուրեմն դու ավտոդ խոսքի, չգիտեմ, քերում ես։ Դու տենց նայի։ Եթե այն մի ավտոյի, այն Այն մյուս կողմն է որ նայես, ավելի ճիշտ կկանգնես, նայ այն կողմ ինչքան տեղ ունես։ Հիմա ռուլը դզի մի հատ, այն մյուս կողմ տուր։ Այդ է հենց։ Էլի, էլի, էլի։ Ես ռաշոտ անում էլի։ Ահա։ Հիմա նոր դզի։ Այդ տենց։ Всё, այս կողմ էլ նայ, մենակ մի կողմ չեն նայում։ Այս մի գծով սիրուն Ու տանում եմ։ պարտադիր չի ջոգիր, որ խոսքի դու գծին նայելուց մի հատ սենց անես, նայ, ուշադիր նայ։ Սենց այ սենց ուշադրություն լրիվ, նա պահի տակ սենց մի հատ ձախաչ ես նայում ու всё, դու մի լարվի։ Լավ է։ Всё։ Հա։ Ահա։ Դե մի հատ արի պենք գցում Հա, ստե։ գցի պե։ Ռուշնան քաշի, հանգցրու, ավարյուններն է անջատի։ Մի քիչ էդի ձիգ հա ջոգում, բայց արի նայենք առաջի, սենց ասած բանը, մեր առաջա դրանքը։ Չէ, առաջինը լավ է։ Օրինակ, եթե Հակը ժողովուրդ ջան չասեր գծին նայի, այն մի գծին նայի, ես այն մի հայլով էի նայում ու այն հայլով ես ման էի գալի այս գիծը, բայց իրականում այս գիծը արդեն ունեի։ Եթե Տես չասեր, հիմա երկու կարող ես գծերը որ խաղ նայում ես, երկու հայլիով նայում ես, դու կարող ես խոսքի քո ռաշոտը նես ջոգես, որ չգիտեմ, Սենց հավասարաչափ կայնես, էլի ջոգիր, բայց անցածը, անցած պարկովկետ արդեն հավասարաչափ չէիր կայնե, որովհետև անցածը կոնկրետ մի հայլիով էիր նայում։ Հա։ Պետք է տես չնայես, դու էսի հաշվի առ, այս գծի վրա մի հատ մեքենա է կանգնած, մի հատ էլ հաշվի առ, որ այս Այն մի գծի վրա է կողմ։ մեքենա Հա, պետք է կանգնած։ Դու պետք է պրոստը կանգնես թե, բայց այն մեկը դու հելել էիր կոնկրետ գծի վրա։ Այսինքն ընդ ինչ մեքենա կա քչորդ ու ախպեր գնաց։ Պետք է ստե լրվես խոսքից ապա սպասեք բան։ Okay, այսինքն ժողովուրդ ջան, այս մեկը կարանք ասենք լավ ստացվեց, հիմա եկեք ուղիղ փորձեմ կանգնեմ, դե ուղիղ ինչ չի թվում տես բարդ բան է։ Դրանից հետո հակ ինչ զադանյա կա որ կարաս ասես անեմ։ Դրանից հետո արդեն էլ այտենց ինչ ասեմ։ Դրանից հետո օպերատորս գա, մի հատ օպերատորս ցենի տանի։ Դրանից հետո ինչ կար արիր։ Ինչ կար արի։ Դրանից հետո պրավեն պետք է տամ, ասեմ բարի ճանապարհ։ Ախ դզիր դու ինձ ախպեր ջան, ուրեմն ոտս դրինք տորմուզին, սկսինք ախպեր ջան, իջեցրինք, գցինք բան դե, մետ գալիս ենք այստեղ սիրուն, կանգնում ենք։ Հոպ, լավ է։ Տենում եմ կյանքս, բայց գծի վրա եմ, հաշկիս, չէ, գծի վրա չեմ, էլ այդ կողմը բաց։ Գծի վրա եմ։ Չէ, տոշնի է։ Էտա բրատս, հելնանք ախպերս արա։ Կամաց։ Ջիգար, գիտեմ որ այդպես մարդիկ կային։ Չկան։ Հիմա չկային։ Բրատ, կաս։ Չգցես տակը երկու աստղ գա։ Երկու աստղ։ Ցայմ տակը երկու հատ աստղ գա։ Արի գցենք օպերատորի տակը։ Ախպեր։ Պրավեսը ստացա, ժողովուրդ ջան, ոնց տեն մեկ։ Արես լավ է կայնել եմ, արա, դա մի քիչ մի թեթև ես կո։ Հա չէ, լավ է, ախպեր, իրոք լավ է, ես գոհ եմ։ Սենց դե ժողովուրդ, նայեք, ոչ թե մարդուն որ ասեն, մեղադրեն, ասեն դու քշել չգիտես, հələ ախպեր ոնց է կայնել։ Ախպեր գիտես խի եմ գո։ Հələ ոնց է Անկեղծ կայնել։ ասեմ ինչից եմ գո։ Հա։ Այս վերջի պահը, այն որ յաբախտի եկավ կայնավ, այն որ վրոդի բը նորմալ կայնել է։ Դրա համար անպրավետ։ Ես մտե թեև սարքեք էլի պրավես։ Ժողովուրդ ջան, մի խոսքով, ես իրոք շատ ուրախ եմ, որ թույն սենց վիդեո ստացվավ։ Անպայման բաժանորդագրվեք Անգրիա Հակ ալիքին, որովհետև Հակս այս սենց գազան վիդեոներ է նկարելու։ Հակի սարքենք ավտոբլոգեր, հա, Հակ։ Դա արել եմ բան, արել եմ ինստրուկտոր։ Հակի հեսա փոխել եմ Անգրի տեղը, դրեմ ինստրուկտոր Ինստրուկտոր Հակ։ Էտա։ В общем, մեր վիդեոն այսքանն էր, ժողովուրդ ջան։ Մերսի ախպերս, որ կանչեցին ու մանավանդ որ ավտոն վերջապես տվեց քշեմ հորը հոր։ Բայց որ այս անգամ է կդրվավ իմ արև արդեն գալու եմ ոչ թե վիդեո նկարեմ, այլ ավելի ճիշտ վիդեո կնկարեմ, բայց ավելի ճիշտ գալու է ոչ թե ավտո քշելու վիդեո, այլ գալու է բոքսի վիդեո, թե ոնց եմ զապին մխում խոսքի։ Վсё, ախպերներ, այսքանն էր ձեր համար վիդեոն, լայքերը դրեք, բաժանորդագրվեք ու եկեք զապ ու Հակ ալիք։